Բարի լույս, հետևորդներ ջան։ Էլի առավոտ շուտ նույն գործին։ Այս ինչի։ Ա, այս էլ ա նստե։ Зарядки պետք է դնենք, տեսնենք մեր տանն էլ լուցկի։ Ասեմ ինչի չի անում։ Եղավ Լիլիթի պատրաստած կոֆեն։ Նստել էր, չէինք տեսել։ Ահա։ Դնենք թող լիցքավորվի։ Այն օր բարի լույս, սիրելի հետևորդներ ջան, բարի օր թող բացվի բոլորիս համար, ինեմ ճանապարհում գնա աշխատանքի, այդպես։ Մամ, հաջող անա։ Ոյ, իմ մարալը գնում ա։ Հաջող եմ աղջիկ։ Գեղեցկուհի։ Քանի կոֆեն անջատեմ կամ հաջող անեմ։ Թող հետո կխմեմ։ Խմեցի, լավ արեցի, դե լավ։ Դուք էլ լավ մնացեք, ես էլ լավ մնամ։ Գնացեք գործի, եկեք, կհանդիպենք նորից նույն վայրում, այսինքն իմ խոհանոցում։ Բարև, սիրելի հետևորդներ ջան, այտենց ասեմ։ Ողջույններ, սիրելի հետևորդներ ջան, ինձ դիտող բոլոր մարդկանց մի խոսքով բարևներ։ Էս Աշոտը ինձ խաբել ա։ Աշխատանքի տեղն եմ, ասում արի գնանք տաք ա, եղինջ հավաքենք գետի մոտ, բայց հենա եկել ենք, այն որ արդեն ճանապարհի կեսը եկել եմ, ամոթու, ամոթու չէ, ինձ համար ցուրտ չի։ Գնանք տեսնենք եղինջը աճած կլինի, բերեմ մի բուռ է բերեմ, եղինջով ճաշ սարքեմ, ջրալի սուպ։ Իրոք եղանակը չի ուզում տաքանա, սենց է զուլում կլինի։ Մենք շտապում ենք, եղանակը ոչ։ Հազար գործ ունենք, հազար բան ունենք, հողամասի հետ կապված, բայց դե արի ու տես, օրեցօր ցրտում ա, փոխանակ պլյուս լինի, մինուս ա գնում։ Ոնց չկա այ տղա, անհնար ա չլինի։ Չլինող բան չկա։ Չեն քաղել, հա, հենց քաղած։ Էն ոլողով էլ կոն։ Չկա, քաղած է։ Քո համար են որ չքաղեմ, չէ, ինչը լավ են, կան։ Մի քիչ, մի երկու հատ քաղեմ։ Մամ, էս պապը կտանեմ։ Ճաշ եմ եփում։ Ինչ ճաշ։ Ջրիկ ճաշ։ Դե քո չափը բաժակ սարքես, որ դու ես ուտելու։ Հա։ Սպասի ձեռնոց մի մեկ ձեռքը։ Էսի էն քարներ որ դնում էի ստե։ Ինչ ես անես կսկվի այ տղա։ Տակ։ Ուսմո ցուրտ ո, շոկ։ Շոկ, սիրելի հետևորդներ, շոկ, կրակ, Աշոտն էլ իրան ձև ա տալի։ Հես են, հես են։ Ոչ, Հա, երկու հատիկ։ Հա, ես կքաղեմ։ Ճաշ եմ սարքում։ Ճաշ։ Ջրիկ ճաշ։ Մի բան կսարքեմ, ուզում եմ, սիրում եմ, ինչ անեմ։ Արի մի հատ են կողմերը հələ գնանք։ Ախ, խեղճերը, այդքան է ձուն անձրև եկավ, չմեծացան։ Աշոտն է որ մի բանի։ Նայ ոնց են մաքրե քաղե։ Ոնց որ քաղում են։ Արի։ Ահա, հեսա ոնց չկա։ Այս պուճուրները։ Պուճուր չի, լավ ա։ Էսա, ինչ վատ ա որ։ Մեծանում ա, բանի պետք չի արդեն։ Ասա, հա, մի հատ ճարեց մաման։ Քիչ եմ քաղելու։ Հա, դե Հա։ այդքան հերիք է։ Քիչ կքաղեմ, որ Ուտողը դու ես։ Հա, Լիլիթը չի ուտում։ Բայց առաջ կերել եք։ Չէ։ Առաջ։ Հիմա ի՞նչ ա փոխվել։ Սարքողը համով էր սարքում։ Ո՞վ էր սարքում։ Հեսա։ չորացած խոտերի տակ ավելի լավն է, համ էլ չեն տեսել, չեն քաղել։ Դեռ այստեղ ինչ լավերն են։ Նայեք է, որ մնար սենց կլիներ։ Եվ ես Աշոտին չպետք է։ Փոխանակ դու հլնես քաղես, դու օպերատորն ես, վայ, մոռացել էի։ Ուզում եմ բարձրանամ են վերևը։ Հիմա Խորընկա չասես, սա կոտրոսն է։ Հա։ Սենց բաներ է։ Լա, ուղղակի այսօր կոշիկներս թե ինչ եմ, սենց կոշիկներով եկե։ Դաշտի կոշիկներ չեմ հագել, բայց ինչ անեմ, պիտի հլնեմ։ Մոլեգին ջունգլի։ Ու, ինչ լավ է մեն։ Հենա, մողես է, բռնի։ Ուրա։ Օծ էլ կլինի, օծ։ Սիրելի հետևորդներ, ողջույններ ժայռի վրայից։ Չեմ ընկնի։ Աշոտ ջան, ասել քեզ տեղել են հասե քաղե, բայց դե կա։ Կա։ Այո, հելնենք սարը ինձ քաղենք։ Ինչ է։ Հա։ Այ, մինչև վերջ սենց ճանապարհ կա, հա։ Շոքաց Աշոտ։ Լով էլ տոքա, իշնեմ։ Է։ Ինչ, ինչ ես ընես, նայեմ, ասում ես, հեսա մամաս կընկնի։ Իս ինչ ա, լստե, վայ, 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 վայ։ Ահա, հա, մամաս, ասա, բարեհաջող կատարեց իրա չվերթ թռիչքը։ Արի լավ տեղ է ցան։ Որտեղ։ Դե ինչ կա։ Որտեղ։ Երևի բան չկա, եղ ինչ։ Իջնում եմ, փոխանակ գաս օգնես։ Ոսուլորի։ Ոնց տելել ես, այդպես չեմ օգնելու։ Մի օգնի, բա։ Դե չէ որ չօգնեցիր, չհելամ իջամ։ Մի օգնի։ Մա մեկի կեսով է, չէ՞ նկարում միշտ։ Գնացի։ Ինչի՞։ Ճաղերից այն կողմ էլի։ Հա, ճաղավանդակն է։ Հազիվ մեծ եմ տեսել։ Ինչ է ողենալ ժայռ։ Թաղեցի է, տղան էլ կանգնել ա շնչիս, մամա արի, մամա արի։ Մաման է սունկան էր մոռանում։ Է, հեա։ Ոյ։ Հեսքան քաղեցի։ Ահա, այսքան քաղեցի։ Մեծացել է ավելի։ Սիրելի հետևորդներ, այսօր կոֆե չեմ խմել։ Սուտ ես խոսում։ Ինչի՞։ Չես խմել առավոտը։ Առավոտը խմել եմ, հա։ Եկել է այն իմ սիրած պահը, որ աշխատանքից վերադարձել եմ, ճիշտն ասած, կոֆե չեմ խմել։ Գնացինք եւ ինչ հավաքեցինք Աշոտի հետ։ Իհարկե Աշոտը օպերատորն էր, հո չէր հավաքում։ Ու մտանք խանութ, մի քանի գնումներ եւ ինչ, մի հատ լավ կոֆեի բաժակ եմ գնել։ Հավանել եմ։ Սիրուներ, հավանեցի, այդ փայլուն մայլուն չեմ սիրում, նորմալ սովորական կոֆեի բաժակ։ Այսպես։ Սա եմ հավանել։ Այն որ ասում են ճաշակին ընկեր չկա։ հարմար, թեթև։ Հիմա հանենք, լվանանք, որ կոֆե դնենք, խմենք։ Իհարկե երկուսը լվանանք, մենք շտապում ենք, չէ՞ Աշոտ։ Շտապում ենք, կոֆե խմենք։ Մեր կահույքի հետ էլ ոնց որ թե սազում է կոֆեն։ Կոֆեն թե բաժակը։ Կոֆեի բաժակը։ Ինչ հիշում եմ, ես մի ամիս է ես եմ կոֆե դնում քո համար։ Հա, ինչ ա լինում։ Բայց որ ասեմ, մամ, մի հատ կոֆե դիր, ես ժամանակ չունեմ։ Հա։ Հա։ Մամատ երբ հա տենց բան ասում։ Իա։ Տեսնես մյուս բաժակի հետ համեմատեմ նույն չափ, հա, թե չէ։ Դա չափը ստուգենք։ Աբա ինչ ա։ Նույն չափ ա։ Նույն չափ։ Լավ ա դա։ Լավ է։ Այսօր միջինքի օրն է, պահքի գաթայի, այն որ կոպեկ են դնում մեջը, թխում, և պետք է թխեմ հիմա։ Կարագը հանել եմ, մի քիչ տաքանա, սենյակային ջերմաստիճան լինի ու գաթա թխենք։ Այդ գաթան էլ կտրում են տան փոքրի մեջքին։ Ո՞վ է տան փոքրը։ Լիլիթը ավելի շուտ մեր մեջքին կկտրի, քան իրա մեջքին։ Հա։ Լիլիթն էլ տենց բաների հավես կունենա, էլի մենք քան լավ կկրկրա, կծիծաղի, կծիծաղի, չէ՞, ուշքից կգնա։ Այս սրանք էլ հանենք, սրանք այստեղ։ Կոնֆետ-մոնֆետ չունենք, կարծում եմ խանութից կոնֆետ առանք։ Կոնֆետը ինչ է անում։ Ինչի՞, Ես մեկը որ ուժը զզվացել եմ։ Մեկը ես, հա։ Սրանք էլ գցենք։ Այս տուփն էլ կարելի է պահել և անել սերմերի տուփ։ Սերմերը Ստորիտ հա։ Ինչն է շատ աղբը։ Այս էլ Լուքդ սպանում է սպիտակ նասկիներով։ Ինչ անեմ, տենց է։ Այս սրանք էլ։ Մեջ լցնեմ, որ մաքրեմ։ Ճիշտ ես ասում։ Մեծացել է, բայց դե 100 հոգի երևի գնացել արդեն քաղել է։ Դաշտի բարիքը բոլորին է։ Չարի վերջի մեջ է, չէ՞, ասվում, այս սարն ամենքիս է հավասար։ Հիմա բնության բարիքներն էլ բոլորինն են։ Ով կամենում է, գնում հավաքում է։ Անուշները լինի, թող ուտեն։ 2 րոպե նստեմ Աշոտիս կողքը։ Ջարդի։ Ջարդել հեռախոսը։ Երբ կտաքանա եղանակները։ Սպոնիր։ Ինչի՞։ Տաքանալու է, ասես էշություն անես, որ քեզ պետք է հանգիստ Հա ինչ է, հավես է։ Մարաժոյի պատվեր կընդունենք։ Ես ընդ չեմ ելնելու։ Ես կգնամ։ Կոֆեն, Աշոտ, մի հատ կոֆեն նայել տղաս։ Յա։ Մատեցդ հոգնել է, գնա։ Մատեցդ հոգնել է, գնա։ Թափելու է։ Էդ ինչ ես նամյակ անում։ Դու գիտես, մատեցդ հոգնել է, գնա։ Կոֆեն դու նա։ Ինչ ա անում, արալա։ Որտեղից։ Ճարել եմ։ Շատ սիրուն է։ Ոսկուշ ճարեիր։ Էլ մեր տունը չի գցած, աջ ու ձախ։ Այ ինչ սիրուն բաժակներ են քաղել։ Չեք առել։ Հավեսին բաժակները։ Ես մտածեցի մի տեսակ կա է, որ սենց չես կարում խմես։ Արա, սերովը պիտի տայ քեզ։ Ես սերով չեմ սիրում։ Այս բաժակների մեջ ուշ ա սառում կոֆեն։ Ուշ։ Հա, տաք ա մնում, էլի։ Այս ծաղիկները արհեստական է։ Չէ, ցիկլամենն է, էսի ես էլ ունեմ, ես էլ ունեմ։ Բայց փոքր է ծաղկում։ Ջրենք, տեղափոխենք, հա, տեղափոխենք բանը։ Դե այն մեկը։ Էնի, էն էլ է, եթե ջրում ես բան, բայց էսի մնում է։ Քերե թանկ նստենք միջանցքի մոտ հանգիստ խմենք։ Ինչի։ Գնացինք, գնանք նստենք հյուրասենյակում խմենք։ Բարև ձեզ, մեր սիրելի հետևորդներ, այսօր ես որոշել եմ, որ ուզում եմ պիցցա պատրաստեմ։ Ու այսօր միասին պատրաստում ենք պիցցա։ Ու համը էլ կտրել եմ իմ ալսուս։ Հետևից եմ բան արել։ Մենք մի բաժակ գոլ ջուր։ Ահա, դնենք ստեղ։ Հիմա լցնում ենք պես աղ, պեսակ ես։ Հիմա լցնում ենք ռոժ այդքան։ Հա։ Հիմա քրիկ էլ ձեթ, որ փափուկ լինի։ Հերիք ա։ Սա փակեմ։ Եվ խառնում ենք։ Խառնում ենք, խառնում ենք մեր խմորը։ Խառնվի։ Չի ուզում խառնվի։ Լավ էլ խառնում Մենք հիմա կանչում ենք օգնություն, Մարիկ ջան, արի խառնի, իմ ձեռքերը ցավում են։ Հա։ Հա, խառնեց, խմորն արեց։ Հա, լավ էլ նենց չափ ա ալյուրը լավ ես լցրել։ Հեսա արագ կհասնի։ Գլազ ալմազ, գլազ ալմազ։ Օ, ինչ էլ ռուսերեն Պասլովիցաներ գիտեմ։ Այո, պասլովիցաներ ես ասում, գլազ ալմազ։ Глаз алмаз, вижу всё. Наугад делаю. Սիրելի հետևորդներ, այսօր մարտի 11-ն է և միջինգի օրն է։ Միջինգը դա Կամ ես ասում, կլոր գաթա են անում և այնտեղ մի հատ կոպեկ են դնում, ով ընտանիքից անդամից մեկը այդ բան Ում է ընկավ կոպեկը, ինքը սաղ տարի բախտավոր է լինելու։ Ղսմաթը իրանը։ Ու այդ գաթան կտրում են ընտանիքի անդամի փոքրի մեջքի վրա։ Ինչ։ Փոքր, ամենափոքրի մեջքի վրա։ Քո վրա են կտրելու։ Բան է, իհարկե ցելոֆան են փռում, սիրուն բան փռում են ու կտրում են։ Համաձայն ես թխենք կտրենք։ Չէ, իմ վրա չէ։ Բա տենց է օրենքը։ Ոնց ես ասում, ոնց որ թե դնենք սեղանին կտրենք, մեզ կդատեն։ Չէ, դա պահքի գաթան ա դա։ Լավ։ Զատիկի պահքի, զատիկից առաջ մարդ պաս են պահում, Ես չէ՞, պաս։ Ես միջինն եմ։ Մեր տունը էլի բան կա, անդամ կա, խամիակի վրա կկտրենք։ Զգուշ խամիակին չի կտրեն գաթը։ Սա արեցի, սիրելի հետևորդներ, հիմա էլ ուզում եմ մի փոքր միջինգի գաթա թխեմ։ Ես վերցնում եմ այս մասլինկո կարագ սփրեյներից, որոնք շուրը շատ լավն են, չգիտեմ, համը շատ լավն է, հավանում ենք, այստեղ գրամները կա։ Ինչքան վերցնի նազոն, 100 գրամ։ Այսպես գծով նշենք, որ կտրենք հավասար լինի։ 100 գրամը բավական է։ Ես իմ բաղադրատոմսով եմ գաթայի խմորը անում, առանց շաքարավազի։ Ալյուրն ու կարագը լավ տրորում ենք։ 100 անգամ այս բաղադրատոմսով թխել եմ։ Վայ, ինչ սխալ բան արեցի։ Ձեռքերս սենց նախապես մածունը սոդան չհանեցի։ Պետք է դիմեմ դահլիճի օգնությանը։ Փոքր բաժակով մածուն, մի կես թեյի գդալ սոդա։ Լավ կլորիկ գնդիկ։ Սա էլ հունցեցի, մի հատ փոքրիկ կլորակ գունդ։ Այս խմորը կարող եք պատրաստել և կլոր մեջ պանիր դնել, կլոր խաչապուրի սարքել։ Այսպես։ Թող խմորը մի քանի րոպե հասունանա, ուզում եմ տանեմ սա մաքրեմ, բայց ինձ թվում է խորիզը, թե խորիզը պատրաստել է, երևի խորիզը։ Սա լցնեմ սեղանը, մաքրեմ թե խորիզը անեմ, չգիտեմ, բայց հաստատ բոլորն է պետք է անեմ։ Հա, մի բան էլ ասեմ, սիրելի հետևորդներ, դուք YouTube-յան ալիքով եք գրում ինձ այդ մայրամախոտի համար, խնդրում եմ Messenger-ին գրեք անձնական էջիս, Facebook-յան իմ անձնական էջին, և ես կպատասխանեմ։ YouTube-յան հարթակով մի քիչ դժվար է, որ ես ձեզ գտնեմ, պատասխանում եմ, գնում են 100 հատ մեկնաբանություններ կան, գնում կորում են։ Ճիշտը իմ անձնական էջին գրելն է։ Եվ տեսնեմ, եթե ուրբաթ չլինի, երկուշաբթի հաստատ ես պատվերները կուղարկեմ։ Մի քիչ խառնեմ, աշխատանքը շատ, գործերը շատ, ներող կլինեք, ես չեմ մոռացել, հաստատ 100% ուղարկելու եմ։ Մեկ տուփի արժեքը 1000 դրամ է, բայց դե ինչ ես անում եմ, մեծ սիրով եմ անում, ուրախությամբ։ Այսպես որ անպայման գրեք իմ Facebook-յան էջին։ Եղինջը լցրեցի ջուրը, իհարկե լավ լվանալուց հետո, բայց էլի եմ լվանալու ու քամեմ։ Այստեղ խորիզն եմ պատրաստում, միջինգի յուղը շաքարավազ, քաղցր եմ անում։ Մի փոքր վանիլ, խորիզը պատրաստեցի, այստեղ վերցրել եմ սպիտակ գիլասի, այդ կեռասի չիր ու այս Լիլիթն է արդեն կոպեկը բերեց, դրեց, դե լվացել է, բայց դե ես պետք է իրան ֆոլգայի մեջ դնեմ նոր, կամ յուղա, ճիշտը ֆոլգան է։ Մանրացնեմ, մի քիչ մեծ են, երկու կես անեմ, մի փոքր չամիչ ու ընկույզ, կարող է տենց շատ չրերով չուտեն էլի, չամիչներ։ Եվ ընկույզը։ Լավ խառնում ենք, Լիլիթի սիրած պահն է, անհամբեր սպասում եմ, տեղադրամ է ինքը դնի։ Խորիզն էլ ա պատրաստ, ձվի դեղնուցը, իհարկե մեր գաթայի գունն էլ ա պատրաստ։ Հոպ, նայ, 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 նայ։ Թող, արես կոմ ես բացեմ։ Մամ, կարո՞ղ մի պստլիկ վերցնեմ։ Թող։ Thank you։ Ահա։ Գունդը բացեմ, որ խորիզը լցենք սիրուն։ Խորիզը լցելու ենք, որ Լիլիթը Ու Լիլիթի վրա կոպեկը դնի։ Ու Լիլիթի մշկի վրա կտրեք։ Հա՞։ Բայց չէ, չէ։ Համաձայն չէ՞։ Չէ, ու մշկս կտրեք։ Կտրեք, վնասեք։ Նստիր ինձ։ Մեջտեղը չդնես տե, որ իմանան։ Պիտի այս կողքերի վրա լինի։ Դուք չնայեք։ Նայելը չէ, ես թխելու եմ, չի երևալու։ Ոչ, էլ է ճիշտ։ Հա, մեջտեղը որ դնես մենակ կերևա։ Կիմանանք այս կողքը, այս տե որ դե կուզես մենակ կողքի վրա։ Կոպեկը դրեց, փաթաթում է։ Ստեղ։ Հա, լավ։ Լիլիթը դրեց։ Հիմա դե ես սա չեմ իմանա, պտտելու եմ, որ կողմի վրա է ու թխելու ենք, Բա կտրենք։ Արդար խաղանք։ Այո, արդար։ Եվ երզերը բերում ենք իրար վրա, սիրուն։ Ես էլ չեմ իմանալու։ Ոչ մեկ չի իմանալու։ Մնաց մեջը։ Ասի տակի մասն է։ Պոպոկ, իհարկե մեջը պոպոկ կա։ Մի հատ պուճուրիկ միջինք ենք թխում։ Կարևորը որ թխենք։ Ու կտորն է տեսնենք ումը ինչ է հասնելու, չէ՞։ Ջեռոցը արդեն միացնենք, իհարկե, որ նախշեր լինի։ Պոնչո ենք անում, նայեք։ Հոպլա։ Ահա։ Այս օրոնքներն էլ է։ Ահա։ Այսպես տարածենք։ Հատուկ տենց բաներ կան, չէ, որ գաթաների երեսը նախշեր են անում, ծաղիկներ, կարելի է վերցնել։ Այս երեսի մասն է ծակում ենք, որ չուռի։ Մի փոքր այսպես չիայի սերմ էր։ Ինչի՞ խեսան։ Ուրախություն, ինչ ասեմ։ Մատեց։ Այո։ Էդ ինչ զիզի-բիզի բաներ ես անում։ Հետո էլ ինչ պիտի ասեիր։ Սոված։ Սոված։ Հեսա պիցցան կլինի, գնա պատվալ արի։ Այս ոնց եմ զգում, որ պատվալ եք ուղարկում։ Կամպոտ կբերես, տոմատ, մարինատ, որ վարունգ պամիդորը լինի։ Օրը մեկ մարինատ եմ բերում, էդ ինչ եք անում, ուտում եք։ Հա, ես ուտում եմ։ Գնա, հեսա գաթան կլինի, պիցցան եմ դնում։ Յա, մի գողացի այ տղա։ Գողերը շատ են տեղից։ Մեկ գողին կալանավորել եմ, նստել ա խելոք։ Պշտել ա։ Էնա, մի գողը նստել ա։ Կալանավորել եմ, պանիրը տարել ա։ Հա, Լիլիթ։ Ահա, այստեղ տոմատն էր անպակաս, էդ էլ բերեց, ասում ա, տոմատ չկա, Աշոտն ա ասում։ Բա ես, ոնց չկա, այ տղա ջան, տարին 12 ամիս պահածո եմ փակել։ Երկաթներից բեր, էս գցի, ուրիշը կդնենք։ Տեսեք, ինչ լավ տոմատ եմ պատրաստել։ Չէ՞, կլինի, Լիլիթ։ Հենա, այն ամանի մեջը։ Ինչ ես անում։ Համով չի։ Գնում եք կեչուպ եք առնում ուտում։ Համով ա։ Դուրը եկավ տոմատը։ Դե։ Շատ չուտես, ախորժակդ փակվի։ Վերջապես գաթան պատրաստ է, սիրելի հետևորդներ։ Ահա, թխվեց։ Մի հատ նայեք, ինչ լավ կարմիր, սիրուն գաթա Քո եղավ։ մտածել է, որ կողմ եմ դրել։ Չգիտեմ, մինչև չկտրենք, չեմ կարող ասել։ Ինչ ես ասում, Լիլիթ։ Այս։ Դու տենց ես մտածում, մի արա, չի կարելի, տաք ա։ Մինչև չկտրենք, Լիլիթ ջան, չեմ կարա ասեմ։ Մի րոպե, սա այսպես։ Ահա, ինչ լավ ստացվել է։ Ահա։ Սա տեղափոխենք այս կողմի վրա, թող մեզ չխանգարի, թող իր համար սառի, երեկոյան կկտրենք։ Մի անգամ հունցել եմ խմորը, նորից բարձրացել է, շատ լավ խմոր է, բայց պետք է ալյուրով աշխատենք։ Մի քիչ ալյուր այստեղ, մի քիչ էլ երեսը, որ ես կարողանամ վերցնել։ Մի հատ նայեք, ինչ լավ խմոր է։ Ձեռ չտաս լի։ Բացենք, ինչ լովն է։ Թմփլիկ, թմփլիկ, չէ՞ էլի։ Այ հոպ։ Այո։ Օրոք սարքվի, եթե մի կինոյի հետ նայեմ։ Ինչ կինո։ Կինո։ Չինական կինո։ Դու արդեն չինական սերիալներ ես նայում, չէ՞։ Չէ, ռուսերենն է։ Հա։ Չէ, չէ։ Ցի գունդը։ Այ հիմա սպասեցի, բան, անհամբեր, հիմա ես սարքում եմ իմ պիցցան։ Առաջինը մենք լցնում ենք տամատ, քիչ տամատ ավելի գրական է։ Մի հատ տարածում ենք։ Եթե քիչ լինի, էլի կավելացնես։ Նայեք մամայի համով։ Անգամ ես չի ուտում քո բան տամատը։ Համով էր, չէ՞։ Ինչ։ Հիմա կերամ, դուրս եկավ։ Բա։ Այ հիմա երշիկներն ենք շարում։ 1։ Հիմա դարձավ ծաղիկ։ Այո։ Մի հատ էլ դեղին բան, հիմա մեջտեղը դիր մի հատ էլ։ Մեջտեղ։ Ահա։ Այ հիմա լցնում ենք պանիրը։ Հավասար կլցնես։ Խելքի բանը չի։ Եղավ, ողջը եղավ, հեն էլ ոնց է եղավ։ Արդեն վառվում է։ Հա։ Ահա։ Ծաղիկ, մեր ծաղիկ։ Ստեղ էլ պետք է դեղին բան դնենք, որ ծաղիկ դառնա։ Հա։ Եղավ պիցցան կտրենք, ուտենք։ Մի հատ Սիմին բերեմ։ Չունենք։ Աշոտին է կանչի։ Ասա բան, չեմ գալիս, այդ կտորցեք, կտոր։ Ահա։ Ապա չես Մկրատով կտրենք։ Ոնց ենք սիրում, ոնց եմ սիրում տնական պիցցաները։ Հո, շատ ես սիրում։ Ռուզերը է, ինչ Լիլիթը խառնվել է, չէ՞ Լիլիթ։ Մամ, Արջան, ոնց էր անունը, ասի։ Ինչի անունը։ Իտալիարեն գիտես ինչ։ Հա, Մի պիցցան, հա։ այդ պիցցան իտալիարեն մի մարդու համարն է։ Օր կո մի մարդու օրինակ չի կարում ուտի։ Դե տենց է։ Օրինակ դու կարաս այսքան ուտես։ Միայն ուզեմ այդքան ուտեմ։ Ես հազիվ 3 հատ կտոր ուտեմ։ Հա։ Ուրեմն մի պիցցա ուտեի։ Ահա, այս էլ մեր համեղ պիցցան։ Դե ես աշին դրեմ տանում։ Կամաց։ Էտում Ես էլ դրեմ։ դիր։ Մեկը տարեք նոր էլի։ Մենք տենց ենք, ոչ չկա։ Դե ինչ ենք ասում, բարի ախորժակ, մենք էլ գնանք ուտենք։ Նանինա հիմա գրի։ սիրելի հետևորդներ, ես էլ մի կտոր վերցնեմ, ուտեմ ու անցնեմ մյուս գործերիս։ Ընտիր, համեղ, եւ չեք մոռանում լայքերի մասին։ Հիմա հերթը հասավ եղինջով ապուր պատրաստելուն։ Ուրեմն ինչ եմ վերցրել։ Մի փոքր բրինձ, դուք կարող եք փոխարինել աղացած ձավարով։ Երկու տարբերակով էլ շատ համեղ է, բայց ես հիմա այսօր ուզում եմ բրինձով պատրաստեմ։ Երկու փոքրիկ կարտոֆիլ եւ եղինջները, որոնք նախապես լավ լվացել եմ, ջրքանվել է ու պատրաստում եմ։ Եվ իհարկե սրանք առանց կաթսայի չեն լինի։ Նախապես եռացրել եմ։ Ահա։ Մի փոքր լցրեցի, շատ ջուր չեմ լցրել։ Վերցնում եմ կարտոֆիլը, բարակ այսպես կտրատում եմ կտորների։ Շատ բարակ։ Դուք էլ փորձեք այս բարակ տարբերակով կտրատել։ Այսպես ավելի համեղ է։ Եվ վերջին կտորը։ Սա թող մի րոպե եռա, նոր կավելացնեմ բրին։ Ահա, կարտոֆիլը արդեն մի րոպե եռաց ու ես ամբողջական ջուրն եմ ավելացնում։ Լցրեցի։ Այստեղ լվացած բրինձն եմ լցնում։ Սովորական հեշտ պատրաստվող ապուր է, ջրալի եղինջով ապուր է։ Մի փոքր աղ, եփվում է բրինձն ու կարտոֆիլը եւ հիմա ժամանակն է, որ ես կտրատեմ եղինջը ու հետո կտրելու ենք գաթան։ Եղինջը իհարկե նորից այս կտրատելու պահին մեկ անգամ եւս լավ հատ առ հատ նայում եմ ու նոր եմ կտրատում, պարտադիր նորից նայում։ Ջուրը տաք ա։ Կանի, Լիլի, ջուր չկա, գնա այն կողմ։ Չբերես միացնես, բանա, ձենա գալու։ Գնան դե։ Ահա։ Լիլիթ։ Ուզում ես էն անգիրը ասեմ։ Լիլիթ, սպասի մի հատ, էս կտրատենք, Աշոտն է գա, գաթան կտրենք, միջինգը, բաղարջը։ Բաղարջը կտրենք։ Մայր, ես փոքրիկ։ Մայր, մի հատ ասեմ դու։ Կանի, Լիլիթ։ Մի հատ ես ուշադիր լինեմ, որպեսզի ավելորդություններ չլինեն, չնայած 100 անգամ ես, սիրելի հետևորդներ, հատ առ հատ նայել եմ, բայց դե ինչ իմանաս։ Այսքանը շատ չի, ինքը եփվելու է, լցնում ենք ջուրը, դառնում է մի քիչ։ Սա արդեն կիսաեփ է, կիսաեփ։ Շատ ջրալի չեմ սիրում, ես սիրում եմ տենց թանձր լինի։ Օհ, եղինջի հոտ ինչ լավ եկավ։ Մի փոքր կարմիր պղպեղ։ կարագ, Սիրելի հետևորդներ, ահա եկավ պահը, որ մենք կտրենք մեր տորթը, բայց մեր գաթան։ Դանակը բերեմ։ Ուրեմն կտրում ենք մեր ընտանիքի անդամների քանակով։ Եթե մետաղադրամը դանակի տակ է ընկնում, ուրեմն հաջողությունը ընտանիքին է, բոլորին է։ Բայց հիմա կտրում ենք ու կտորները վերցրելու ենք, չէ՞։ Ահա։ Իսկ որ օրինակ չեմ ուզում ուտեմ։ Այսպես կտրում ենք։ Ինչ ասենք, հաջողություն թող լինի բոլորին, չէ՞։ Այս միջինգը բաղարջը կտրենք։ Լիլիթը ինչ հետաքրքիր է նայում։ Կոպեկը չի կտրած հանկարծ։ Հա՞։ Կոպեկը։ Տենց։ Դադամ, այս կտորի տակ էլ չընկավ։ Դադամ, այս կտորի տակ էլ չընկավ։ Մնաց մեզ երկու հատ։ Ահա։ Դրանք ընտանիքին է այսօր բախտը գալու։ Եթե ընտանիքին եղավ, լավ է բախտը։ Ահա, փաստորեն, սիրելի հետևորդներ, դանակի տակ չեղավ, չընկավ։ Քանի որ մեր ընտանիքի անդամներից այսօր բացակայում են երկուսը, տանը չեն, մեր աշխատող ուժը տանը չի։ Yes. Մեր աշխատող ուժերը տանը չեն։ Հիմա բաժանել եմ 6 կտորների։ Ահա։ Բարեբախտաբար կոպեկը դանակի տակը չընկավ։ 6 կտորների։ Հիմա ամեն մեկը ասում է մի կտոր ու վերցնում է։ Կայնի, Լիլիթ, մեկը մի անգամից վերցնում ես մի կտորը։ Կայնի, որն ես վերցնում։ Վերց։ Չկամ փոխ։ Է, չէ, վերցիր արդեն։ Վերց։ Սա քո բաժինը։ Ուտում ես, տեսնես ներ։ Չեմ ուզում ուտել։ Վայ, մի գզի, Աշոտ, հիմա քո հերթն է։ Մի կտորը վերցրու։ Ահա, Աշոտն էլ էդ վերցրեց։ Չի գալի, Աշոտ, էդ ինչ հաշիվ ա։ Ուրեմն, էս մի կտորը ես կվերցնեմ ինձ։ Մատս չի։ Սա ամուսնուս, իսկ սա էլ Մերին։ Իսկ սա այս մի կտորը մնում է։ Մի կտորն է, ասում են հյուրին։ Սա էլ իմ կտորը։ Հիմա հետաքրքիր ուտում են։ Լիլիթ, կեր, որ իմանաս։ Բա չէի ուզում։ Ես այն հենց գիտեի, որ այդ սատկացին անգնել։ Լկայնի տեսնում կա Լիլիթ։ Ես այդպես էլ գիտեի, որ ծանոթի հաշիվ ա, դու ես արել։ Փաստորեն միջինգի կոպեկը ընկավ Լիլիթիս։ Չէ, Լիլիթ։ Հաջողությունը այս տարի իմ աղջկան, արի պաչե։ Դե հաջողություն քեզ։ Ղսմաթովը դու ես, չէ՞։ Արդեն մի հաջողություն է եկավ։ 100 դրամը եկավ, չէ՞։ Այդպես վերցնում փոխում եմ։ Ես էլ սենց բաժանում եմ էսի Մերիին, էսի Հրանդին, էնի հյուրին, բայց դե ինգով իմ մարալ Իմ ընկավ։ Լավ է։ Ոնց Բան են ասում, շան բախտ ունեք։ Հա? Բախտ ունեմ։ Շան, բայց դե ինչի մարալի չի ուտում, համով ա։ Կա որ շահեցի իմ կոպեկը։ Էս ինչ համով ա։ Կոպեկի համար եմ եկել, ցույց եկել։ Մախմում ենք մակ կոֆե։ Հա շահեցին, պետքա բան, ոնց էր այդ անտերի անունը, праздновать։ Հա։ Ընտիր ա, Где ընտիր։ праздновать наша։ Օ, ընկավ իմինը, ասում եմ, իմ մոտ ա, Հա? իմ մոտ ա։ Բա? Լավ, նայ ոսկե ձեռքա, глаз алмаз, золотые ручки и Самое хорошее, ոնց էր, բախտ։ Բախտ, ռուսերեն, մամ, բախտ։ Судьба։ Էդ ոնց։ Հա, судьба-ն ճակատագիր է, չէ՞։ Ой, ё, мне слова на китайский идут. Չեմ ջոկում։ Դու կիտայսկի ես արդեն մտածում։ Վայ Լիլիթ, դու շան բախտ ունեիր, հա։ Ոնց են ասում, մարդ շան բախտ։ Լիլիթ։ Վեզուչի ես, վեզուչի ես։ Վեզուչի ես դու։ Да։ Հա։ Да. Вы завидуйте молча, завидуйте молча. Նախանձեք։ Եվ մենք չենք նախանձում։ Տորը չէիր ուզում, ասի փոշմանում եմ, ասի դե վերցնում ես, վերցին չես բանանում։ Հա, դու ինձ բանալեց։ Բա, էլի հետևորդներ, ու չեռած պրծնի։ Մի անջատես։ Մի հատ փոքրիկ ձու եմ կոտրում վրան։ Էլի սա փչացնում։ Ու խառնում եմ արագ։ Выглядит вкусно. Հա? Շատ համով է, Լիլի։ Ինքան համով է։ Ես ասում եմ, պետք է դեղին ընկնի մամայի, մամա շատ է սիրում դեղին։ Ահա, սա պատրաստ է, անջատեցի, սիրելի հետևորդներ։ Էսա մի 5 րոպեից ես կճաշակեմ այս համեղ եղինջով ապուրը, ջրալի ճաշ կարելի ասել, ես սիրում եմ թանձր իհարկե։ Ահա, բարի ախորժակ մեզ։ Այ, ճիկույտը։ Հա։ Կարող ված կոպեկ եմ ընտրել։ Ճիկույտից վրա կորեց։ Բա, Լիլիթ ջան, ահա, էս էլ մեր այսօրվա վլոգը, սիրելի հետևորդներ, կարծում եմ հետաքրքիր էր, եւ այսօր ում բախտը բերեց։ Լիլիթի։ Վա, վա։ Դե մի բան ասա, ասա։ Ինչ, լավ, մեր սիրելի հետևորդներ, ձեզ ասում ենք բարի գիշեր, լավ-լավ երազներ, ձեր երազների մեջ տենաք, որ դուք հարուստ եք, բախտավոր եք, ձեր երազանքներն են կատարվում, միշտ ուրախ լինեք, միշտ սիրուն լինեք, ամեն ինչ ամենալավը ձեզ։ Եվ սիրելի հետևորդներ, ձեր գիտեմ, որ ձեզանից շատերը պատրաստել են բաղարջը միջինգը, եթե նեղություն չի, ինձ հետաքրքիր է, թե մետաղադրամը ձեր ընտանիքի անդամներից ումն է ընկել։ Կարող եք գրել մեկնաբանություններում։ Ձեզ ասում եմ բարի գիշեր, անուշ-անուշ երազներ, խաղաղ երկնքի տակ։ Լավ եղեք, սիրելի հետևորդներ, մենք ձեզ բոլորիդ շատ-շատ սիրում ենք։ Լավ մնացեք։